Ինչ պետական վեճերի դատարանում, օրինակ եվրոպական դատարանը, որտեղ ես աշխատել եմ, ՄԱԿ-ի դատարանը, նրանք կարող են ճանաչել, որ երկիրը խախտել է միջազգային պայմանագրեր եւ հատուցում պետք է տա։ Նրանք էլ վճարեն այդ հատուցումը։ Եվ այստեղ ոչ միայն անհատները, երկրի գլխի նկատմամբ, օրինակ Օմար Ալ-Բաշիրին մեղադրանք է առաջադրված։ Եվ գիտեք, նա հիմա փախուստի մեջ է։ Որևէ երկրում, եթե ինքը երևաց, բոլոր երկրները 130 անդամ ունի մոտավորապես միջազգային քրեական դատարանը։ Անդամ որևէ երկրում, եթե նա երևաց, բոլոր երկրները պարտավոր են ձերբակալել նրան եւ ուղարկել Հագա։ Այսինքն սա իսկապես ատամներով դատարան է եւ գնում է անհատների հետևից։ Ի տարբերություն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, որը քաղաքական մարմին է։ Տեսեք, աշխարհը բաժանված է իրարից եւ այդ բաժանվածությունը երևում է նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Միջազգային քրեական դատարանում տեղի ունենում քրեական process, քրեական դատավարություն։ Այնտեղ ոչ Ռուսաստանը ազդեցություն ունի, անդամ չէ։ ԱՄՆ-ն անդամ չէ, բացարձակ ազդեցություն չունի։ Այնքան չունի, որ ինքը ցանկանում էր տեքստ այլ կերպ լիներ, ՄԿԴ կանոնադրության չկարողացավ անցկացնի։ 100 աշխարհի երկրներ, 130 անդամներ, աֆրիկյան երկրներ, տարբեր Ֆրանսիան էլ է անդամ, Մեծ Բրիտանիան է անդամ, եվրոպական, բոլոր կոնտինենտներից անդամներ կան։ Հայաստանը անդամ չէ, հիմա դրա մասին կխոսեմ։ Մինչ սա փորձեցի ներկայացնել, ինչ դատարան է եւ ինչպես է աշխատում։ Հիմա, տեսեք, 2002 թվականի հուլիսի 1-ից դատարանը գործում է։ 2002 թվականի հուլիսի 1, 20 տարի է անցել արդեն։ Հարց. ինչու Հայաստանը չի վավերացրել այդ դատարանի կանոնադրությունը։ Տարբեր բացատրություններ կան, նույնիսկ սահմանադրական դատարանը մի ձևական որոշում ունի, իբր թե դատարանի կանոնադրությունը հակասում է Հայաստանի սահմանադրությանը, որ Հայաստանի սուվերենիտետը թույլ չի տալիս այդպիսի, այսինքն ՄԻԵԴ թույլ է տալիս, որ Հայաստանի հանդեպ որոշում ներկայացնի, բայց ՄԿԴ-ն ոչ։ Դա ձևական որոշում էր, բայց դրանից հետո երկու անգամ սահմանադրություն ենք փոխել, կարող ենք այդ հարցը լուծել։ Իրականում սկզբից ուղղությամբ խնդրում, այսինքն Հագայի դատարանի որոշումը տարածվում է աշխարհի բոլոր երկրների վրա, անկախ դրանք անդամ են թե ոչ, թե միայն անդամ երկրների վրա։ Այդ դեպքում միայն անդամ երկրների վրա։ Ադրբեջանը անդամ է։ Ոչ, Ռուսաստանն էլ անդամ չէ։ Չի տարածվում ոչ անդամ երկրների տարածքների վրա, բայց այդ դեպքում ահա ինչպես եք պատկերացնում Ադրբեջանի նախագահի քրական Հագայի դատարանը։ Սկզբից ուզում եի ներկայացնել, թե այն պատճառները, թե ինչու Հայաստանը չի անդամակցում այդ դատարանին, հա։ Կարող էր այսպեսի, նախ ընդդիմացող երկրներ են եղել, եւ չի բացառում, որ հենց հիմա էլ լինի երկիր, որ դեմ լինի, որ Հայաստանը միանա այդ դատարանին, հա։ Եկեք փորձենք կռահենք, թե որ երկիրը դա կլինի, որ չեր ցանկանա, որ Հայաստանը միանար հենց այսօր միջազգային քրեական դատարանին։ Բայց մենք հիմա մեր շահերից պետք է առաջնորդվենք։ Իմ կարծիքով, ես հիմա կբացատրեմ մեխանիզմը, ես որպես Հայաստանի քաղաքացի ինձ ավելի անվտանգ կզգամ, եթե մենք միանանք միջազգային քրեական դատարանին։ Դա Հայաստանի անվտանգության շերտ է ավելացնելու, իրավական շերտ։ Հիմա, եթե Հայաստանը նույնիսկ ազգային ժողովն է վավերացնում պայմանագրերը, վաղը քննարկում արեց եւ փորձեց վավերացնի ՄԿԴ կանոնադրությունը, նախ դա տևական process է, հետո հետադարձ ուժ չունի վավերացումը։ Այսինքն, եթե ենթադրենք 2022 թվականի աշնանը դեկտեմբերին վավերացրեց ազգային ժողովը, երեկվա այսօրվա ընթացքում տեղի ունեցած ագրեսիայի ակտերի նկատմամբ դատարանը իրավազորություն չի ունենալու, 20 թվի պատերազմի նկատմամբ չի ունենալու, 16 թվականի քարոյայի նկատմամբ չի ունենալու, հետադարձ ուժ չունի վավերացումը։ Սա մեկ, բայց Պաղեստինի եւ Ուկրաինայի փորձով մենք տեսնում ենք, նրանք օգտվել են այդ հնարավորությունից, որ միջազգային քրեական դատարանի կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն չվավերացրած պետությունը, օրինակ Հայաստանը, կարող է առանց վավերացնելու պարզապես հայտարարությունով քաղաքական ուղղված ՄԿԴ ղեկավարությանը ճանաչել այդ դատարանի իրավազորությունը, ասել, որ մենք չենք վավերացնում, մշտականը ձեր ակումբի անդամ չենք ուզում դառնալ, բայց ընդունում ենք ձեր իրավազորությունը եւ իշխանությունները այդ ժամանակ կարող են ժամկետ սահմանել, նաեւ հետադարձ ուժ կարող են տալ։
պատկերացրի։ Ցանկության դեպքում պատկերացնում եմ, բայց նաև չեմ պատկերացնում, որ նման քայլի գնան իշխանությունները։ Ամեն դեպքում շարունակեք, համեցեք։ Տեսեք, 20 թվականին ինտենսիվ պատերազմական գործողություններ են եղել, եւ դրանց մեծ մասը Հայաստանի այսօրվա տարածքում չեն եղել։ Հետևաբար ես չեմ կարծում, որ անհրաժեշտություն կա այդ ես կոչ եմ անում եւ հորդորում եմ անել այդ հայտարարությունը։ Իդեպ Ուկրաինան արել է, երկու պատերազմների համար էլ արել է, մի հատ 14 թվականին, մի հատ էլ 22 թվականի համար։ Ընդունել է յուրիսդիկցիան դատարանի առանց վավերացնելու, եւ հենց հիմա Ուկրաինայի հարցով քրեական քննություն է գնում։ Այսինքն դատախազության քննիչները նյութեր են նախապատրաստում։ Մենք էլ կարող ենք անել դա։ Բայց ես չեմ կարծում, որ մեր շահերից կբխեր հետադարձ ուժով դա անել, ներառելով 20 թվականի պատերազմը։ Եվ դա նաև խնդրահարույց կարող է լինել դատարանի համար, թե արդյոք մենք կարող ենք տարածել դատարանի իրավազորությունը մի տարածքի նկատմամբ, որի նկատմամբ մենք հիմա չունենք իրավազոր հսկողություն, հա։ Իմ կոչը եւ հորդորը եւ իմ ակնկալիքը նա է, որ մեր իշխանությունները ճանաչեն ՄԿԴ իրավազորությունը սկսած 2022 թվականի սեպտեմբերի 13-ից ժամը 00-ից։ Կամ այսօր մի քննարկման ժամանակ առաջարկ եղավ, որ դա պետք է լինի մայիսի 12-ից 2021 թվականի, երբ առաջին անգամ Սևլիջ, այո, որտեղ ահագին տարածք էր։ Այո, դա ներխուժում է ռազմական, դա ագրեսիայի ակտ կարող է որակվել։ Այսինքն եզրակացնեմ սա, եզրահանգեմ, 12-րդ հոդվածի 3-րդ կետով մեր իշխանությունները հայտարարությամբ ընդունում են դատարանի իրավազորությունը եւ կարող են նշել, թե որ պահից սկսած են ընդունում այդ իրավազորությունը, եւ կարող են նաեւ վերջնաժամկետել սահմանել, ասել օրինակ միջև այսինչ ժամկետը, կամ կարող են ավարտի ժամկետը չսահմանել, միայն սկիզբ սահմանել, օրինակ ինչ որ ժամկետ անցյալում, ենթադրենք 12-ը մայիսի 21 թվականի, եւ դրանից հետո ցանկացած գործողության վրա տարածել ՄԿԴ իրավազորությունը։ Հիմա տեսեք, հարցը հետևյալն է, կարծում եմ ձեր, մենք ճանաչեցինք, բայց ինչպես է դա տարածվելու Ադրբեջանի վրա, ոնց է դա հասնում Ալիևին, իր գենշտաբին, ոնց է դա հասնում պաշտպանության նախարարությանը եւ գեներալներին, ովքեր այդ գործողությունները կատարում են։ Միջազգային քրեական դատարանում իրավազորության մի քանի տեսակ կա, որից առաջինը դա տարածքային իրավազորությունն է, եւ դա հիմնական իրավազորությունն է։ Այսինքն ՄԿԴ-ն իրավազորությունը իրականացնում վավերացրած կամ ճանաչած պետության տարածքում իրականացվող գործողությունների նկատմամբ։ Հիմա ենթադրենք, մենք ընդունեցինք իրավազորությունը եւ դատարանը հաստատեց, ասեց, ընդունում եմ, որ մայիսի 12-ից 21 թվականի մենք ունենք իրավազորություն։ Հիմա ցանկացած ակտ, որը կատարվում է Հայաստանում, կապ չունի, թե որ երկրի քաղաքացիների կողմից, օրինակ Ադրբեջանի քաղաքացիների կողմից է կատարվում։ Եվ նույնիսկ եթե իրանց տարածքում է սկսվում հանցագործության պլանավորումը, չէ՞ որ այդ ամեն ինչը պլանավորվում է։ Այն չէ, կապված է Հայաստանի, սուվերեն Հայաստանի հետ, այսինքն ցանկացած ոտնձգություն պատերազմական, այսինքն դա ներառում է այդ որոշումը, ճիշտ հասկացա։ Ոչ թե Հայաստանի հետ կապված, հետևյալ ձևով է աշխատում իրավազորությունը։ Քրեական պատասխանության են ենթակա ոչ միայն կատարողները, այլ նաև բոլոր նրանք, ովքեր պլանավորել են, օրինակ ներխուժումը։ Պատկերացնու եք, դա Գենշտաբում պետքա լինի եւ միջև Գերագույն գլխավոր հրամանատար, չէ՞։ Պլանավորումը, նախապատրաստումը, հրամանները եւ փաստացի կատարում, այսինքն այս ողջ շղթայի անձինք ֆիզիկապես եւ անհատապես ենթակա են քրեական պատասխանատվության։ Հիմա արկը ենթադրենք արձակվում է, ենթադրենք Ադրբեջանի հսկողության տակ գտնվող տարածքից, հա, հրթիռը, եւ վերջանում է հանցագործության կատարումը Ջերմուկ քաղաքում, օրինակ քաղաքացիական շենքը պայթացնելով, դա քաղաքացիական օբյեկտ է։ Այստեղ մենք ունենք երկու հանցակազմ առնվազն, մեկը քաղաքացիական օբյեկտների թիրախավորումը ռազմական, սա մեկ, երկրորդ հանցակազմը կլինի ագրեսիայի ակտը։ Հանցագործությունը սկսվել է իրենց տարածքում, ավարտվել է Հայաստանի տարածքում, ու եթե Հայաստանի տարածքը
ծածկվում է դատարանի իրավազորությամբ, հետևաբար այդ արարքը կատարած եւ Հայաստանում վերջացրած անձինք ենթակայ են պատասխանատվության։ Շատ լավ, իհարկե այդ ամենի համար նախ պետք է անել առաջին քայլը, որը կարծես թե այո, դեռևս չկա օրակարգում եւ ավարտելով մեր զրույցը դուք զբաղվում եք նաեւ արցախցիների գույքային իրավունքների պաշտպանությամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Եթե կարել է, ինչ ունենք այսօր, թեև կարծես թե ձեր եւ ձեր փաստաբան գործընկերների աշխատանքի աշխարհագրությունը ցավոք մեծանում է նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գույքային իրավունքի պահպանում, կարծես թե արդեն համեցեք։ Այո, այո, այդ նախաձեռնությունը օգոստոս ամսից եմ սկսել եւ արդեն մի քանի հարյուր իմ մոտ գրանցված դիմումատու կա, հենց ձեր մոտ գալուց առաջ ես հանդիպում եմ հենց արցախցիների հետ, փաստաթղթերի ուսումնասիրություն, խորհրդատվություն եւ շուտով առաջի խումբ գանգատները պատրաստ կլինեն, կուղարկենք Ադրբեջանի դեմ։ Եվ եթե հաջողության հասանք եւ դատարանը ծանուցեց պատասխանող պետության Ադրբեջանին, արդեն դրամական փոխհատուցում կպահանջենք գույքային իրավունքների համար եւ ոչ միայն գույքային իրավունքներով ենք դիմում, բայց հիմնական գանգատն է դա, բայց մենք ունենք նաեւ այլ գանգատներ, սկսած խտրականությունից մինչեւ օրինակ իրավական պաշտպանության միջոցների բացակայությունը, որ այդ մարդիկ ոչ Հայաստանի դատարաններում կարող են պաշտպանել իրենց իրավունքները, ոչ էլ կարող են Ադրբեջանի դատարաններում, իսկ դա կոնվենցիայի 13-րդ հոդվածն է, խտրականությունը 14-ն է, այսինքն մի շարք գանգատներով քաղաքացիները կդիմեն Ադրբեջանի դեմ։ Նայեցեք, վճիռների դատարանը երբ է ակնկալում, ինչ ժամկետում։ Կներեք, բայց ես չեմ կարող ասել, որովհետև դա պետք է դիմել, պետք է դա անել։ Օրինակ կարող ենք բերել ռուս-վրացական պատերազմից հետո 2008 թվականի տեղի դատարանը կայացրել է երկու վճիռ միջպետական գանգատներով, մի հատ 17 թվականին, մի հատ 21 թվականին, եթե չեմ սխալվում, կամ 19 կամ 21, այսինքն մոտ 1-9 տարի հետո, մյուսը 11 տարի հետո, բայց դա միջպետական գանգատներով, բայց 2021 թվականին կոմունիկացրել է Ռուսաստանին որպես պատասխանող պետություն 60 տեղահանվածների գանգատներ, 60 տեղահանվածների գանգատներ, այնպիսի, ինչպիսի անձանց հետ ես եմ հիմա աշխատում, եւ պատասխան է պահանջում Ռուսաստանից հենց գույքային հարցերով նաեւ, այսինքն անցել է արդեն 14 տարի, նոր կոմունիկացնում է դատարանը, բայց օրինակ թուրք-կիպրական պատերազմի արդյունքում, երբ Թուրքիան օկուպացրեց եւ միջև հիմա պահում է օկուպացիայի տակ հյուսային Կիպրոսը, դատարանը ավելի արագ է արձագանքել եւ ավելի արագ է վճիռներու փոխհատուցումներ տրամադրել է մի քանի վճիռներով, բայց հազարավոր վճիռներ լուծվել են հետեւյալ կերպ, հազարավոր գանգատներ։ Դատարանը կողմերին կոչ է արել, որ բանակցեն եւ հաշտվեն, թուրքական կողմը ստեղծել է փոխհատուցման հանձնաժողով գույքային, եւ այն կիպրացիք, որոնք դուրս են եկել, տեղահանվել են պատերազմական գոտուց, ինչպես օրինակ հադրուցիք, շուշեցիք, նրանք այն ինչ որ դատարանից էին պահանջում, ներկայացրել են այդ հանձնաժողովին իրենց պահանջները եւ ստացել են փոխհատուցումներ, ու դատարանը եվրոպական գործերը կարճել է նրանց, համարելով, որ հարցը փակված է արդեն։ Հիմա եթե այսպես լիներ, ես նույնպես կհամարեի, որ սա էլ է արդյունավետ միջոց, եթե սա արագ կարվի, որովհետև մեր խնդիրը որն է, որ անտուն մնացած շուշեցիներ եւ հադրուցիներ, այո, ինչ որ գույքային հատուցում ստանալով նրանց կյանքը մի քիչ բարելավվի, այսինքն եթե մենք դիմենք եվրոպական դատարան եւ դատարանը որոշի, որ սա պետք է լուծվի այդպիսի ճանապարով, սա նույնպես ողջունելի է, բայց հաշվի առնելով, որ հենց երեկ եւ հենց հիմա Ադրբեջանը, որը պիտի լուծեր այդ հարցը, գնդակոծում արդեն Հայաստանի տարածքը, ես ակնկալիք չունեմ, որ ինչպես Կիպրոսի դեպքում, այս դեպքում Ադրբեջանը ինչ-որ հանձնաժողով կստեղծի և հադրուցիներին ու շուշեցիներին գումարային հատուցումներ կտա։